Հայկական բանակի օրը սկսվեց երաբլուր հարգանքի տուրքով։ Սոհված զինվորների շիրիմներին ծաղիկներ խոնարեցին Հայաստանի և Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները։ Արցախյան հակամարտության բանակցային սեղանին նոր փաստաթուղ դրված չէ Երաբլուրում։ Զոհրաբ Մնացականյանը վստահեցնում է, չկա որևէ դրվարկ, որով առաջ շարժվեն և հասարակությանը տեղյակ չպահեն։ Հայաստանի համար ստատուսի և անվտանգության հարցերը մնում են ամենագերակա խնդիրները։ Սրան շուրջը բանակցությունը կա։ Եվ ինչպես են ասում, մենք ունենք մեր գերակայությունները, եւ այսօր մենք մի սпасակ որ մենք ասենք նստել ենք, դեռևս չկա այդպիսի մի բան, որ չի եղել որևէ բան, որ դուք չիմանաք։ Բանակցային կարգավորումն այլ ընդրանք չի կարող ունենալ, հայտարարում է արտգործնախարարը։ Նրա համար զարմանալի է, որ խաղաղություն նախապատրաստելու մասին հայտարարությունները հանրության որոշ շրջանում տագնապային դրամադրություններ են առաջացրել։ Իսկապես ինչ որ չափով նաև հասարակության բոլորիս համար վիրավորական են, պատուհական չեն եղել եւ չեն եղել։ Հասել ենք նրան, որ շփման գծում եւ սահմանում կան նվազ ռիսկեր, նշում է Մնացականյանը։ Որևէ հարց դուրս չի մնացել բանակցություններից, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններից հրաժարում չկա։ Մենք ունենք Վիեննա, մենք Սանկտպետերբուրգ եւ հաճախ հարց ենք, մենք հրաժարվում ենք, մենք դրան առաջարկում ռիսկերի նվազեցման մեխանիզմ։ Դրան առելացնելու դժվար։ Այս առարկում մենք հասել ենք նույն դիճակի, երբ որ նվազ ռիսկերը, նվազ հանգստություն եւ սահմանում։ Սա նպաստավոր է, սա նպաստավոր է, մենք մեր ուշադրությունը դրա վրա ենք, որևէ հարց դուրս չի եկել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն ադրբեջանցի գործընկերոջ հետ հանդիպմանը քննարկել է նաև բանակցություններին հենց Արցախի մասնակցության հարցը։ Արցախը բանակցային սեղան վերադարձնելու հնարավորություն միանշանակ կա։ Սա արդեն Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանի տեսակետն է։ Նրա խոսքով Արցախի հարցը լուծվելու է համայն հայության ուժերով։ Կարող են միջնորդել, կարող են երաշխավորել, կարող են երաշխավոր լինել Արցախի անվտանգությանը, բայց բանակցել ոչ հայանպաստ հարցերի շուրջ որևէ մեկին թույլ չի տրվելու։ Վիտալի Բալասանյանը նաև անդրադարձավ Սեյրան Օհանյանի դեմ հարուցված քրեական գործին։ Քիչ ծիծաղել է, էլի ինչի՞ ինչա նշանակում, սահմանդրական կարգը տապալել են։ Զինված ուժերի մարտունակությունը պահվելու է պատշաճ մագարտակի վրա։ Դավիթ Տոնոյանը վստահեցնում է, անում են հնարավորն ու անհնարը։ Պայմանագրային ամբողջական ծառայության անցնելու այսօրվա ոչ մի պայմաններ առկա չեն։ Բանակում կրիմինալի դեմ մեծ պայքար է գնում, շարունակում է նախարարը։ Չեն լինելու ոչ մի անկոչ, ինքնակոչ առաջնորդներ։ Ինչ վերաբերում է սահմանափակումներով ծառայողներին, նախարարը նշում է, նրանց համար փորձելու են ծառայության նոր ձևաչափ գտնել։ Պաշտպանության նախարարությունը ևս մեծ ծավալի ֆինանսներ է տրամադրել պարգևավճարներին, գումարը ձևավորվել է խնայողություններից։ Առաջի հերթին տրամադրվել է մարտական հերթապահության մեջ ընդգրկված անձնակազմին ընդ որում, եթե չեմ սխալվում, երկու անգամ։ Միշտ բանակի կողքին ենք, շարունակում ենք այն անելիքները, ինչ ձեռնարկել ենք ժամանակին, Երաբլուրում հայտարարում է Արցախի պաշտպանության նախկին նախարար, պաշտպանության բանակի հրամանատար, այժմ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը Լևոն Մնացականյանն արդյոք նեղացած է նոր իշխանություններից։ Իհարկե ոչ, եթե նեղացած լինեմ, այստեղ չեմ լինի։ Ինձ ուղված հարցերը թող վերաբերեն միայն ներկա պաշտոնին, ասում է Մնացականյանը։ Նա իր պաշտոնանկության մասին հարցին կրկին անդրադառնալ չի ցանկանում։ Իզաբելա Հովանեսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։